Բարև Արթուր։ Բարի օր։ Մենք նորից հանդիպում ենք հերթական անգամ, փաստորեն շաբաթը մեկ մի քիչ նաև սովորություն դարձավ եւ լավ սովորություն, լավ ավանդություն։ Ես մի քանի բաներ ինքս հետևել եմ, մի քանի երևույթի հետևել եմ, բայց ուզում եմ, որպեսզի դու որպես տեղում ապրող և հետևող իրադարձություններ և ամենակարևորը վերլուծող մարդ, առողջ վերլուծող և անաչառ վերլուծող, օբյեկտիվ, ուզում եմ զրուցենք և պատմես օրինակ ինձ, այսպես ես նույնիսկ գրառում արեցի Facebook-ի մեջ, ինչ որ flash mob կա հիմա տարածված, որ բոլորը գրում են ու տարածում են, այսպես վառ ինչ որ նարնջագույն թե կարմիր այդ պատուհանի մեջ, որ կողմ եմ ევրոինտեգրացմանը, ով համաձայն է թող տարածի, բան այսպիսի, ես մենք խոսել ենք անցյալ անգամ, դու խոսել ես, թե ովքեր են առաջարկողները եղել ինչ, բայց հիմա ես պետք է խնդրեմ, որ նախ պատմես, թե ովքեր են այդ գաղափարի, այսպես գաղափարով հղիացած մարդիկ, ումից ովքեր են դա առաջարկել, հավանաբար դրանից կբխի նաև, թե ինչու, իրականում ինչ խնդրով, ինչ նպատակով, և ինչ ընթացք, և ինչ ովանդակություն, և ընդհանրապես ես ինչ զավեշտի մեջ ենք, երկու բառով ասեմ միայն, որ կրտնում եմ, գրել եմ թեև, բայց Եվրոպական միությանը ինտեգրացվելու խնդիր գոյություն չունի ըստեյության, Եվրոպական միության հետ ասոցացման համաձայնագիր պետք է ստորագրես, սա է խնդիրը, և դա ստորագրում են առանց հանրաքվեի, այսինքն, եթե կարելու է Սերժ Սարգսյանը Եվրասիական միությանը հետ ասոցացման համաձայնագիր ստորագրել 2013 թվականի սեպտեմբերի 3-ին առանց որևէ հանրաքվեի և առանց հարցնելու որևէ մեկի կարծիքը, ենթադրում եմ, որ բայց, որ պետք կարելի էր նաև սա առանց համաձայնագիր, առանց հանրաքվեի կարող էին գնալ ստորագրել Նիկոլենկո։ Բայց ամենահետաքրքիրն այն է, որ սրանք, որ հիմա այդպես ֆլեշմոբեր են տարածում, մոռանում են, որ Հայաստանը Եվրասիական միությունից դուրս չի եկել։ Իսկ մնալով Եվրասիական միությանն անդամակից երկիր, ըստ 13 թվականի սեպտեմբերի 3-ին, եթե նույնիսկ 1000 անգամ հանրաքվե անեն և 10,000 անգամ էլ որոշեն, որ այո համաձայն ենք, դա ըստ էության իրավական արժեք չունի, որովհետև չես կարող ամուսնանալ նախապես չամուսնալուծվելով նախկին կնոջիցդ, ասենք, կամ ամուսնուցդ, սա մեկ, երկրորդ, բավական չէ քո ցանկությունը, որպեսզի Եվրոպական միությանը համագործակցելու հետ այդ համաձայնագրի, ասոցացման համաձայնագիրը ստորագրես, պետք է նաև Եվրոպական միության համաձայնությունը, այս երկու տեղեկությունը ուղղակի իմ կողմից, և ես լսում եմ ուշադիր քեզ, ովքեր են դա առաջարկել, պատմությունը պատմես, և վերջերս ինչ-որ ասեցիր, որ կամ իմացանք, որ նույնիսկ քննարկում է եղել 6 ժամանոցը։ Խնդրեմ։ Նորից բարի ձեզ։ Պաստորեն, ֆլեշմոբի մասին ճիշտ ասած, ես այդքան 3 մի քիչ տեղ աչքովս ընկավ, ընկերներից մեկը տենց ուղարկել էր սքրինշոթեր, որ եթե կողմես ԵՄ-ի անդամակցության, ապա շեր արա այս պոստը եւ այլն, ինչը նախորդեց այս իրադարձությանը։ Փաստորեն 4 կուսակցություն և 1 քաղաքացիական նախաձեռնություն միացել են և առաջարկ են արել իշխող, կա արտախորհրդանական ինչ-որ քննարկման մարմին, որ պարբերաբար Նիկոլ Փաշինյանը հանդիպում է դրանց հետ, դա փաստորեն Արման Բաբաջանյանը, Շիրինյանը, Խզմալյանը, Արամ Սարգսյանը, մեկ էլ Տիգրան Արզականցյանն է մեկ-մեկ մասնակցում այդ բաներին, բայց ինքը չգիտես ինչու էս Եվրամիության նախաձեռնությանը չի միացել։ Փաստորեն ու մի հատ էլ ընդեղ կա կուսակցություն, որը միշտ խորհրդանական և
տեղական ընտրություններին մասնակցում են նախագահական, բայց այդ կուսակցության անունը տենց չի տպավորվում, որովհետև իրանք միայն ոնց որ ընտրության մասնակցելու համար են ստեղծված։ Ինչ որ է, այս 4-ը ու գումարած նու հայ Հովսեփ Խուրշուդյանը, այդ 5-ով ուրեմն փաստորեն միացել են ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը նիստ արեց իրանց առաջարկից երևի 2-3 օր անց ու նշանակվեցին լսումներ, որ պետք է ազգային ժողովում լսումներ կազմակերպվեր։ Այդ լսումները 2 օր առաջ տեղ ունեցան, դրա ուրեմն YouTube-յան ձայնագրությունը 6-6.5 ժամ է, մոտ 40-ից ավել մարդ հերթագրվել էր, որ ելույթներ ունենան։ Հիմնականում քննարկում են, այնտեղ հետաքրքիր իրադարձություններ եղավ, ուրեմն հիմնական մտքերը, որոնք հնչել են, ուրեմն ուզում են հանրաքվե անեն, որ արդյոք համաձայնեք, որ Հայաստանի Հանրապետությունը անդամության հայտ ներկայացնի Եվրամիությանը, այսպես է ձևակերպվում, անդամության հայտ ներկայացնի, որ այս ուժերը հետաքրքիր է, որ ինչ մտքեր են իրենք արտահայտում որպես հիմնավորում այդ բանին։ Փաստորեն այդ ելույթների ժամանակ ուրեմն սենց միտք արտահայտվեց շատ հարգարժան Ազատ Արշակյանը, որ փոքր պետությունները շահում են միություններում, եթե դրանք նվաճված պետություններ չեն, եթե մեծերը շահագործող չեն, նվաճող չեն։ Այսինքն մենք, որ լինելով փոքր պետություն Հայաստանը, մտնելով Եվրամիություն, ինչ որ բաներ կշահենք։ Այս տեսակետը մի քիչ ինձ ինչով է ոչ հոգեհարազատ, որովհետև սա Հայաստանը ես չեմ ուզում, որ լինի սպառող երկիր կամ ինչ որ մեկի վզից անդադ կախված երկիր։ Ինչ տարբերություն դու ումից ես այդ ակնկալում, ինչ որ մեկի աջակցությունը։ Ինձ թվում է պետք է Հայաստանը լինի այնուամենայնիվ ինքնաբավ երկիր, պետք չի մենք դրանից ինչ որ բան շահենք։ Հետո ասում է, որ եվրոպացներն են շահում, երբ որ մենք միանանք այդ միությանը, որովհետև մեր պես գործընկեր ունենալը դա իրենց համար արժանապատվության հարց է եւ պատիվ է, ու իրենք ոնց որ մենք որ իրենց գործընկերը դառնանք, նրանք պետք է դառնան մեր անվտանգության դոնորը, պետք է Եվրոպան ապահովի Հայաստանի անվտանգությունը, մեր երկիրը ունի շատ լավ աշխարհագրություն, մեր պապերը լավ տեղ են ընտրել աշխարհում, Հայկ Նահապետը լավ տեղ են ընտրել, եւ այդ աշխարհագրությունը մեր ու մեր բարեկամությունը Եվրոպայի հետ դա արժեք է, որ Եվրոպան պետք է հասկանա ու գնահատի այդ արժեքը։ Ներողություն, հատկապես որ Նիկոլ Փաշինյանն էլ այդ տարածքը կազմակերպել է հիմա այնպես, որ ընդհանրապես Եվրոպայի համար չտեսնված բարեկեցիկ, լավ կազմակերպված կոկիկ փոքրիկ տարածք։ Հա, տարածքի առումով հա, գնալով փոքրանում է, երևի միջև հանրաքվեն տակը բան չմնա։ Ու արդյոք ու ասում է, որ Եվրոպան է մեզ հրավիրում, մենք չենք գնում։ Ազատ Արշակյանը տենց ասում, որ մենք անկոչ հյուր չենք, Եվրոպան է մեզ հրավիրում։ Ո՞ր փաստաթղթով, ի՞նչ փաստաթուղթ։ Երևի նկատի ունեն, որ միգուցե հանդիպումների ժամանակ դեսպանների կամ չգիտեմ։ Իրենք ոչ մեկի հետ չեն հանդիպում, Արթուր, ես քեզ 100%-ով վստահեցնում եմ, իրենք որևէ Եվրոպական միության որևէ երկրի դեսպանի չեն հանդիպում։ Այդ հեքիաթները հիմնավորումը փաստաթղթով պիտի լինի, եթե փաստաթուղթ չունեն, ըստ ես քեզ հետո միտքդ վերջացրու, ես մի բան ավելացնեմ ուղղակի։ Արամ Սարգսյանը ինչ ուրեմն առավելություններ էր ասում, ինքը ասում էր, որ քանի որ Մոլդովան հանրաքվե է անում, հոկտեմբերի 20-ին Մոլդովայում հանրաքվե կա Եվրոմիության էլիտենց անդամության հայտ ներկայացնելու համար, իրանք արդեն որոշել են հոկտեմբերի 20-ին իրենց մոտ հանրաքվե է Մոլդովայում։ Բայց Մոլդովան բանի ասոցիացիան համաձայնագիրը կնքած եւ Եվրասիական ԵԱՏՄ չմտած երկիր է։ Այո,
ու Շենգեն ազատական երկիր է արդեն մոտ 10-12 տարի։ Շատ վաղ, Վրաստանում ասում են խորհրդանական ընտրություններ են նորից հոկտեմբերի 26-ին ու ավելացնեմ նաև, որ մեջլիսում էր ընտրություններ նոյեմբերի սկիզբ Ադրբեջանում։ Ու նրանք էլի ուզում են արտահերտ ընտրություններ անեն Ադրբեջանը, մի քիչ էլի գցեն առաջ։ Հիմա իմաստը ըստ Արամ Սարգսյանի նաե, որ մենք ոնց որ եթե ու միջայլոց ինքը առաջարկում է սեպտեմբերի 21-ին անեն այդ հանրաքվեն, անկախության հռչակման օրը, հանրաքվեի 91 թվի, որ ցենտ սիմվոլիկա կա այդտեղ, որ ժողովրդը ոնց որ երկրորդ շունչա տալի Հայաստանի Հանրապետությանը, ու ասում է, որ մեզ կսկսեն այդ հանրաքվեից հետո նայել որպես ժողովրդավարության կղզյակ այս տարածաշրջանում, ու մենք շուտ անցկացնելով հանրաքվեն ոնց որ կօգնենք նաև Մոլդովային եւ Վրաստանին կողմնորոշվել ու Հայաստանը ոնց որ կլինի աջակից նաև նրանց ընտրություններում, ոնց որ կքաջալերվեն, եթե մեր մոտ այո լինի, ու մենք կոժանդակենք նաև մեր այդ քայլով նրանց։ Հետո հիմնականում ասում եմ, որ ապահովությունը կապահովի Եվրոպան մեր, որովհետև Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան փաստորեն ճնշումներ են գործադրում Հայաստանի նկատմամբ, ու ամենակարևոր միտքը, որ Արամ Սարգսյանը ասեց, դա որ մենք չենք ուզում վարչապետին թողնել միայնակ, որովհետև եթե մենք Նիկոլ Փաշինյանին թողնենք միայնակ այդ որոշումների մեջ, կլինի հոկտեմբերի 27 ու ժողովուրդը պետքա ոնց որ ամրագրու այդ պատասխանատվությունը նաև վերցնի ժողովուրդը, որ մեկ անձ չլինի, ու դրանով Նիկոլ Փաշինյանն էլ կպաշտպանվի, պետությունն էլ կպաշտպանվի, որովհետև պատճառներից մեկը սա է դերում, ու նաև ամենահետաքրքիրը, որ աշնանը վատ ընթացքի դեպքում, երբ որ մեր տարածաշրջանում լինի պատերազմ, իսկ դրա մասին նաև արտաքին գործերի նախարարությունը հայտնել Հայաստանի, որ նոյեմբերում մեր COP29-ը համաժողովը, որ պետք է լինի Ադրբեջանում, դրանից հետո մեր արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ կարող է լինի պատերազմ տարածաշրջանում, Ադրբեջանը կարող է հարձակում գործի տարբեր պատրվակներով Հայաստանի վրա, ու Արամ Սարգսյանը ասում է, որ աշտանը այդ վատ ընթացքի դեպքում, այդ իրավիճակի դեպքում պատերազմական, այդ մեր այոն մեզ կօգնի, որ մենք չլինենք նորից միայնակ, ու մենք կունենանք ոնց որ արդեն 20-ից ավել դաշնակից։ Ես ներողություն եմ։ Ըստ մեկնաբանի ես նոր առաջ կգնամ։ Ես չեմ մեկնաբանում, ես ուղղակի ճշտում եմ ուզում անել, որովհետև կրկնում եմ, եւ Վրաստանը, եւ Մոլդովան ասոցիացիան համաձայնագիրը ստորագրած երկրներ են, ինչպես նաև Ուկրաինան, նրանք կարող են հիմա ենթադրենք հարաքվեյով կամ չգիտեմ հայտ ներկայացնել Եվրոպական միություն մտնելու։ Հայաստանը չի կարող, եւ այստեղ Արթուր, գիտես ինչն է հետաքրքիր, շատ հետաքրքիր մի երևույթ եմ նկատել, ընդհանրապես հայ քաղաքագիտական մտքի այդ փայլատակումները որպես կանոն հիմնավորված են ստի վրա։ Հասկանում ես, երբ դու սկսում ես պատճառաբանել քո ցանկությունը հենվելով ստի վրա, ասելով, որ նախ Եվրոպան է մեզ հրավիրել, փաստաթուղթ հիմնավորում, այդպես չի լինում։ Կուլիսային, գիտես, սրանք փոխարապ երկիրը երկրի հետ, այն էլ Եվրոպական միությունը գիտի, անտեղյակ չի, որ դու ստորագրել ես Եվրասիական միության ասոցիացիան 13 թվականից 11 տարի շարունակ, եւ այդ որոշումը չեղյալ չես համարել։ Հա, ԵԱՏՄ-ին։ ԵԱՏՄ-ին։ Հա, Եվրասիական միությանը, հա։ Եվրասիական միությանը դու անդամակցում ես, եւ հիմա ոչ հապկին ես դա, դու գիտես սա ինչի նման է։ Անընդհատ երբ ասում են, ասենք, Սևրի պայմանագիրն ենք ներկայացնում միջազգային դատարան, մի հայտ, որը չի ընդունվելու։ Ի սկզբանե չի ընդունվելու, ինչու՞, երբեք դա իրականություն չի դարձել, Սևրի պայմանագիրը չի գործել, 23 թվականին հերկվել է Լոզանի պայմանագրով, 45-ից սկսած էլ 44, 45, մինչև 47 Յալտա, Պոցդամ, Փարիզի
համաբան համաժողովի բան ուր ու պարզապես շատ պրիմիտիվ ձևով գրված է, որ մինչ է երկրորդ աշխարհամարտը կնքած բոլոր պայմանագրերը չեղյալ են հայտարարել։ Սրանից դու անընդհատ ասել հայտ, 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 հիմա սա սրան է նման։ Նման է սրանց առաջարկությունը, նման է դրան, Եվրոպական միությունը չի առաջարկել ոչինչ, Եվրոպական միությանն անդամակցող երկրները իմիջայելով այստեղ ճշտում պիտի անեն։ Ոչ թե Հայաստանը, եթե երբևիցե ինչ որ հրաշքով հրաժարվի ԵԱՏՄ անդամակցելուց եւ ստորագրի համաձայն բան համագործակցություն ասոցիացիա Եվրասիական Եվրամիության Եվրոմիության հետ, ոչ թե Հայաստանը որևէ տիրոջ փոխում է ուրիշ մի տիրոջ հետ, այլ եվրոպական իմիջալուց այլ պրոպագանդայի արդյունք է, երբ մտածում ենք, հա, բայց ինչ նշանակություն ունի, ու մենք ծառայում։ Երբ նայում ես համաձայնագրի կետերը, ինչ պարտականություններ ունի Եվրոպական միությունը այն երկրի նկատմամբ, որը, հա, միանում է ասոցացման պայմանագրով կամ որպես Եվրոպական միության անդամակից երկիր, ինչպես արևելյան Եվրոպայի մի քանի, հա, Բալթիկ երկը, Բալթյան երկրները, Բուլղարիա, չգիտեմ, Չեխիա, Սլովակիա եւ այլն, եւ այլ, Սերբիա եւ այլն։ Եվ երբ նայում ես այդ երկրների պարտականություններն ու իրավունքները, դու տեսնում ես, որ դրանք ոչ թե սովետական միության այդ կոլխոզային սկզբունքով են ինտեգրված իրար հետ, այլ ամեն մեկը իր յուրահատկությունը լեզուն պահպանելով մեկ։ Սա ամենաառաջին, երբեք ու երբեք դու, որովհետև Իսպանիան եւ Ֆրանսիան երկուսն էլ Եվրոպական միության երկիր են, մեկը մյուսի վրա որևէ ներգործություն չունի, ամեն մեկը իր ներքին քաղաքականությունը որևէ մեկը չի միջամտում, բացառված է, եւ սա միջազգային օրենք է, ոչ ոք իրավունք չունի մյուսի ներքին քաղաքականությունը քննարկել, օրինակ Ֆրանսան որևէ բան չէր կարող անել, երբ Իտալիայում նախագահ դարձավ կամ վարչապետ, համ իշխանություն դարձավ Մուսոլինիի թորը, ծայրահեղ աչակողմյան եւ այլն։ Ինչ կարող էր անել Ֆրանսան, Իսպանիան եւ մյուս երկրները, բանը ենթադրենք Հունաստանը եւ այլն, ոչինչ։ Ուզում եմ ասել, եթե Հայաստանը մտնում է Եվրոպական միության անդամակից երկիր է դառնում 1500 տարի հետո, ուրեմն իր ներքին գործերին ոչ ոք չի խառնվում, ներքին քաղաքականությանը, իր փոխհարաբերություններին իր դրածների հետ ոչ ոք չի միջամտում, իր ազգային լեզուն եւ իր արժեքները, ամեն իր տնտեսական փոխհարաբերությունները ներքին եւ արտաքին, իր կրթական փոխհարաբերությունները, օրենքները ներքին եւ արտաքին, առողջապահություն, բոլոր բնագավառների մեջ ամեն երկիր մնում է ինքնուրույն։ Ավելին, մենք սրա մասին խոսել ենք, նորից հիշեցնեմ, որ Բուլղարիան մտավ Եվրոպական միությանը, անդամակցեց, ոչ թե համագործակցելու ասոցիացիա, հա, կնքեց համաձայնագիրը, չէ, ուղղակի դարձավ Եվրոպական միությանն անդամակից երկիր 2007 թվականին, եւ մինչեւ այս տարի, չեմ հիշում որ ամսին, 24 թվականին, չեմ հիշում որ ամսին, գուցե արդեն եղել է, կարող եմ ճշտել, կարևոր բան չի դա, միայն այս տարի իրավունք ունի Եվրոն որպես դրամ օգտագործել իր երկրի մեջ, մինչեւ հիմա Բուլղարիայում լևով էին մարդիկ ապրում, այսինքն նույնիսկ իր, որովհետև դու տնտեսական քո փոխհարաբերությունները ունես, քո արդյունաբերություն ունես, քո, չգիտեմ, այդ բոլոր մանրամասները լուծելու համար քեզ պետք է քո ինքնուրույն փողը ունենալ, նույնիսկ քեզ թողնում են որքան քեզ հարկավոր է, տնտեսությունը բարձրանում, բարձրանում, բարձրանում է, որքան տևեց փաստորեն 2007-2024 16-17 տարի։ Ուզում եմ ասել, որ եթե կրկնում եմ Արամ Սարգսյանի, Խզմալյանի կամ Խոշուդյանի ստախոսության վրա
հիմնված չլինի այս խնդիրը, ապա պետք է սկսենք նախ եվրասիական ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին հանրաքվեք, ուզում անել, սկսեք դրանից։ Երկրորդ, ինձ թվում է, նենգադավություն կա նաև ասել, որ մենք Նիկոլ Փաշինյանին մենակ չենք թողնում, սրանով իսկ ուզում են ներշնչել, որ իբրև թե Նիկոլ Փաշինյանը, մենք էլի նույն բանի վրա ենք, նույն խնդրին ենք գալիս, արևմտամետ է, որպեսզի հակառակ կողմն էլ ասի, որ Նիկոլ Փաշինյանին արևմուտքն է պահում Հայաստանում իշխանության, անընդհատ, այսինքն բոլորը զբաղված են այս խնդիր, հիմնական խնդիրներից շեղել։ Ես այսքան իմ կարծիքը։ Մյուսը Փաստորեն է 4-ից Բաբաջանյանը ուրեմն ասեց, որ Հայաստանը Փաստորեն 2026 թվին նա ասեց, որ պետքա ընդունի նոր սահմանադրություն, ժամկետը ասեց։ Այսինքն 2026 թվին ի՞նչ մնաց, 1.5 տարի նոր սահմանադրություն, որտեղ այդ հանրաքվեի արդյունքը մենք կներկայացնենք որպես սահմանադրության կետ։ Իսկ Ալիևի բան պահանջները, որ սահման, այսինքն ձեր կետ երևի այդ պահանջները դա են անելու, չէ, չեն քվյարկի։ Այս սոուսի տակ Ալիևի միգուցե պահանջներն են ուզում քվյարկացնել։ Իմ կարծիքով, Արթուր, ես չեմ ուզում, այսպես չեմ ուզում, որն է, ճշմարտացի լինենք, ամենայն հավանականությամբ, եթե նույնիսկ հանրաքվե լինի, արդյունքները հայտնի են մեզ, որովհետև անկախ նրանից ինչ կքվյարկի ժողովուրդը, արդյունքը կլինի այն տոկոսը, որ տոկոսը կորոշեն Մոսկվայում կամ տեղապահ Նիկոլը, հա, Մոսկվայի տեղապահ Նիկոլը, իսկ իրականին սրանք պիտի իրականացնեն Ալիևի պահանջներով սահմանադրության ընդունում։ Հա, ես էլ եմ տենց, մենք անցյալ անգամ դրա մասին խոսացինք, ուզում են այդ սոուսի տակ հենց սահմանադրությունը փոխեն Եվրամիության իբր շեղում են խնդրից, էլի իրական բաներից շեղում են։ Անթա թեմաներ են ուզում գտնեն, որ իբր մենք ներքին խնդիրների մեր կամքով, մեր նախաձեռնությամբ փոխում ենք սահմանադրությունը։ Հա, մյուսը փաստորեն ինքը ցույց տվեց այս սիմվոլիզմ գրպանու մեջ, Եվրոմիության դրոշը ծալած դրած է այդ Արման Բաբաջանյանի խոսալու ընթացքում, ուրեմն չգիտեմ որտեղից հանեց կալոշ, պատահաբար կալոշը այդ Խրուշչովն էր, չէ՞, Մակի ամբիոնից բան արել, ասում են, որ չէ, ասում են Կոշիկով ա խփել, կալոշով չէր իհարկե այն ժամանակ, հիմա կալոշ հանեց, ասում ա դա կալոշը, որ ոնց որ դա հետադիմական քաղաքակրթական այդ թունավոր միջավայրն ա, որտեղ մենք հիմա գտնվում ենք, ի նկատի ունի այդ, ի նկատի ունի իրեն ուղակի, ես երևի քաղաքական դաշտը ի նկատի ունի կամ մեր արտաքին միջավայրը ի նկատի ունի, ու այդ պահին պարզեց Եվրոպայի դրոշը, դրեց ամբիոնին, ասեց սա էլ որպես ազատության առաջադիմության սիմվոլ, ու կախեց ուրեմն ամբիոնից, բայց չգիտես ինչու այդ կալոշը այդ հետադիմական դրեց այդ դրոշի վրա, օրինակ եթե տրամաբանության բաներ, ինքը պիտի դրոշը դներ կալոշի վրա, որ ծածկեր, բայց ինքը հակառակ արեց, կալոշը դրեց դրոշի վրա, դե իրանք իրանց նշանները, գիտես, կամ ենթագիտակցորեն կամ գիտակցորեն թելադրում են, էլի, այսինքն ասում ա ես սենց կասեմ, բայց երբ որ տեղը պահը գա, դու սենց կքվյարկես, բայց գիտես ինչն էր հետաքրքիր այդ իրադարձության մեջ, որ այդ նախագահը, այդ արտաքին հանձնաժողովի նախագահը, ԿՊԱԿ-ն, որ այդ Եվրամիության դրոշը հանեցին, սենց բան եղավ, դե ամեն ցուցատալի, որ սա ուղղակի ձևական քննարկումներ են, հասկանում ես, Եվրամիության դրոշը հենց բացեցին, ինքը միանգամից էլ չգիտի ոնց վարվի, հանել տա, չհանել տա, ինչ անի, ոնց արձագանքի, շատ վատ ինքը իրանց բան արեց, հետո ասում ա, որ սա Հայաստանի ազգային ժողովն է, պետքա միայն այստեղ լինի Հայաստանի դրոշը, ինչու եք Եվրամիության դրոշը վեր, ինչ քաղաքական ակցիա եք անում, ես էլ կարամ երկու դրոշ բերեմ, ու սկսեցին դրանք բոլորը այդ քաղաքացական այդ դահլիճի հետ սկսեց վեճ, ով է դանդաղեցնում Եվրոինտեգրումը, ում պատճառով ենք մենք սենց վիճակում, ինչի չի արագացվում այդ պրոցեսները, ովքեր օրհասական ա վիճակը եւ այլն,
Դրանից հետո ուրեմն Ստոպա Սաֆարյանը եկավ այդ դրոշի դեպքում։ Բուկետ, բուկետ, լսի հետո։ Ստոպա Սաֆարյանը ուրեմն ասաց, որ ես ուրեմն բառացի գրել եմ, որ չխավեմ իր բառացի ինչ ասել։ Ինքը ասում է, ես գնացել եմ, ուրեմն խոսած, որ ես սրա մասին խոսել եմ դեռ 2000-ական թվականներին, ինձ չեն դսել, դրա համար հայտնվել ենք այս վիճակում, հիմա էլ ես նույնը ոնց որ այդ առակու այդ բարերը ասում եմ, դուք գոնե լսեք, որ էլի նույն վիճակում չհայտնվեք։ Ինքը ասում է, ես Սյունիք եմ գնացել, Սյունիքում, ուրեմն ես նկատել եմ Սյունիքում, որ հասարակությունը փոխվում է, անվտանգության հարցերը մեզ տանում են այլ տեղ, հասարակությունը գնալու է այդ տեղը, այսինքն անվտանգության հարցերը մեզ տանում են ինչ-որ տեղ, մի գուցե ՆԱՏՕ, մի գուցե Եվրամիություն, չգիտեմ, կարող անվտանգության հարցերը տանեն Աֆրիկա, չէ, Բելարուս, հասարակությունը ուրեմն գնալու է ինքնստինքյան այդ տեղը, այսինքն ոչ մի քարոս պետք չի անել ժողովրդին բացատրել ինչա Եվրոպան, ինչ առավելություններ ունի, ինչ թերություններ ունի, չի ասում, ասում անվտանգության հարցերն են մեզ տանում այդտեղ, ժողովրդը կգնա այդ ուղությամբ, ովքեր դա հիմնական հարցն է մեզ ուզող։ Իսկ չի ասում ուժ, այդ որտեղնա, իսկ գուցե որտեղ եթե Սյունիքը տալիս ես, իսկ Սյունիքը տալիս են, Սյունիքը կգնա մինչև Աշուն կամ Աշնանը իրենց այդ նախատեսած որ պատերազմ կլինի, այդ գիտենք, որ մի երկու հատ կթխկացնի մյուս կողմը, ուսակասի հիմա տեսնում եք, ես պիտի Սյունիքն էլ տամ, որովհետև հակառակ դեպքում պատերազմ կսկսի։ Այսինքն բացառված, եթե չի նշում այդ որտեղ պիտի մեզ տանի անվտանգության խնդիրը, գուցե դա մեզ պիտի տանի Բելարուս, Ռուսաստան դաշինք։ Ես էլ եմ դա վախում, ովքեր էս ոչ մեկ չի խոսում, բայց եթե ոչ ասեմ, ոչ են ասելու, Արթուր, ես համոզված եմ, գիտես որ ոչ են ասելու, ովքեր հանրությունը պատրաստ չի, հանրությունը եթե 600 000 թոշակ բանը արտագնա աշխատողներ, խոպանչիներ գնում են Ռուսաստան, հաշվենք օրինակ ամեն մեկը մյակ կին ունի, գոնե մի երեխա, այդ արդեն եղավ 1,800,000 մարդ, այսինքն ռուսական, Ռուսաստանից գումարներ են ստանում այդ մարդիկ, ամեն օր Երևանից թռնում են մոտ մի քանի տասնյակ թռիչներ են տեղ ունենում դեպի միայն Մոսկվա, Ռուսաստանի ուրիշ քաղաքներ չեմ ասում։ Ուրիշ մի բան էլ կա, Արթուր, եթե հանկարծ ենթադրենք այդ ժողովուրդը, նախ ես գիտես ինչու եմ վստահ, որ ոչ կքվիարկեն, որովհետև Հայաստանի արևմտամետները կրկնում են Կրեմլի, բացարձակ Կրեմլի քարոզը, այսինքն իրենց հիմնավորումները, թե ինչու է լավ արևմտքի, ոչ ոք չի խոսում քաղաքակրթական արժեքների մասին, խոսում են, որ iPhone-ը արևմուտքում կա, ջինսը արևմուտքում, այսինքն մատերիալ, հա, նյութական խնդիրներից են խոսում, որ այլևս այդ սովետական ժողովուրդը չի, որ դրանով հիանա, հասկանում ես, ժողովուրդը այդ տեսավ, iPhone-ը էլ տեսավ, այսինքն այլևս գրավիչ, ոչ ոք չի խոսում այն մասին, որ եթե հանկարծ ինչ որ հրաշքով Հայաստանը դառնա Եվրոպական միության անդամակից երկիր, կամ նույնիսկ ասոցիացիան համաձայնագիրը ստորագրի, ոչ Ստոպիկ Սաֆարյանը, ոչ Խոշուդյանը, ոչ այդ Բաբաջանը, ոչ այդ ամբողջ այդ Թայֆան, նրանք օրենքով, նախ եւ առաջ օրենքով պիտի լուստրացիա լինի։ Բոլորիս համար, գիտես, բոլորի համար պիտի լինի լուստրացիա։ Հենց իրենք չեն քվիարկելու կողմ, Արթուր։ Եթե նույնիսկ ժողովուրդը կողմ քվիարկի, իրենք իշխանությունը ամեն ինչ պիտի անի, որ այդ ժողովուրդը կողմ չքվիարկի, որովհետև հենց կողմ քվիարկի, նախ կրկնում եմ, պիտի հրաժարվի նախ եւ առաջ, դες ոչ ոք չի խոսում այն մասին, պահանջենք իշխանությունից, որ սերժական համաձայնագիրից չեղյալ համարի այդ համաձայնագիրը, 13 թվին սերժը ստորագրելա։ Գիտես, հետո ինքը շատ մի հատ վտանգավոր միտք ասեց, ինքը ասում է, որ ոչ-ոչի քաղաքականությունը այլևս չի անցնելու, ոչ-ոչ, այսինքն ոչ արևմուտք, ոչ, այսինքն նեյտրալ, եթե մենք լինենք, օրինակ ես կողմնակից եմ, որ Հայաստանը իրան հայտարարի նեյտրալ ոչ բլոկային երկիր, դա էլ ինչ որ փրկություն է։ Հա, բայց դա, հա, դա էլ է տարբեր, բայց քեզ թույլ չեն տալիս, այսինքն բայց ոչ մի իրավունք չկա, ինքը ասում է, ոչ-ոչը չկա, եւ-եւն չկա, այդ կոմպլիմենտարիզմը, որ այսքան, բայց եւ-եւի մեջ են,
Բայց իրենք եւ եւի մեջ են։ Եվ եւ այլևս ասում եմ, չի լինելու եւ մենք պարտադրված ենք ընտրել մեր հերանկարի եւ մեր չգոյության միջեւ։ Ուրիշ հանգամանք էլ կա Արթուր, գիտես, իրենք կգնան հարակվեի, ասենք թե կկազմակերպեն, բոլոր տարբերակները հնարավոր են։ Այո, արդյունքը կլինի այո, որովհետեւ ընտրակեղծիկ չգիտեն, ընտրություն կեղծել չգիտեն, ինչ չգիտեն անել, ամեն ինչ կանեն, եթե պետք։ Բայց կրկնում եմ, քանի որ արևմուտքը որևէ մեկի հայտով չի վերցնում իր միությանն անդամակի, ինչ կլինի, արևմուտքը կուղարկի, կվերադարձնի այդ հանրաքվեի արդյունքը ու կասի ներուղություն, բայց դուք չեք կարող, այ եւ եւի մեջ չեք կարող, դուք պետք է նախ եւ առաջ դուրս գաք ԵԱՏՄ-ից, հետո ստորագրեք մեզ այդ ասոցիացիան համաձայնագիր, որից հետո միայն կարող եք հայտ ներկայացնել, եւ կսկսվի հաջորդ քարոզարշավը այն մասին, որ տեսեք, մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի գնանք արևմուտք, եւ արևմուտքը մեզ ներժեց։ Հիմա սա էլ կփորձեն ներշնչել, հասկանու՞մ, որ մարդիկ բոլորովին հուսահատվեն։ Ու ամենա հետաքրքիր մտքերը այդ Խզմալյանը ուրեմն ասեց, եվրոպական կուսակցության նախագահն այն, Հայաստանում տենց կուսակցություն կա բարձում, հա։ Բացի նրանից ես չգիտեմ ուրիշ անդամունի այդ կուսակցություն թե չէ, բայց ինքը ասում է, մենք գնում ենք այնտեղ, ուր հարգում են մեր մշակույթը, լեզուն եւ ինքնությունը։ Մենք գնում ենք Եվրոպա, այդ մի քիչ առաջ դու էլ ասացիր, որ լեզուն հարգում են, եվրոպական չէ, ներքիններ։ Հա, բայց ինքը Խզմալյանը հայերեն չգիտի, հայերեն չի մտածում։ Լեզուն եւ ինքնություն, ասում եմ, գնում ենք այնտեղ, ուր հարգում են։ Հետո ինչ ասում, ասում է Արցախի հիմնախնդիրը, հայերի վերադարձը ու Արցախի վերադարձը հնարավոր է, եթե Հայաստանը լինի ՆԱՏՕ-ի եւ ԵՄ-ի անդամ։ Մյուս դեպքերում ասում է Արցախը անհնար է վերադարձակ, ոչ հայերը կարան հետ վերադառնան, ոչ բան։ Ասում է, եթե ուզում եք, որ Արցախ հայերը վերադառնան, ուզում եք Արցախը վերադարձնեք, ուրեմն պետք է դառնաք ՆԱՏՕ-ի անդամ կամ Եվրամիության անդամ։ Բայց սա էլ է, չէ՞ սուտ։ Սա էլ է սուտ։ Համագործակցության ասոցիացիան համաձայնագիրը ստորագրեց Ուկրաինան 2008 թվականին։ Հետո 2014 թվականին ներուղություն։ Այսինքն 2014 թվականին Յանուկովիչը, որ խոստացել էր ստորագրել Եվրոպական միությանը համագործակցելու ասոցիացիան, փորձեց ստորագրել Ռուսաստանի հետ Եվրասիական միության համաձայնագիր, վերջին Մայդանը այդպես սկսեց։ Ռուսաստանը գրավեց Ղրիմը, նվաճեց Ղրիմը եւ Ուկրաինայի արևելյան շրջանները։ Եվրոպան ոչինչ չարեց։ Թեև համագործակցության, որտեղ Պարաշենկոն եկա ու ստորագրեց Եվրոպական միությանը համագործակցելու այդ համաձայնագիրը։ Նույնիսկ հիմա, երբ պատերազմ է, եւ մենք էլի խոսել ենք դրա մասին, 3 ամիս Ուկրաինան առնակամ եղավ ինքնուրույն։ Այսինքն ոչ մի դեպքում Եվրոպական միությունը չի միջամտում քո ներքին, նույնիսկ արտաքին փոխհարաբերությունների մեջ, հատկապես Արթուր ջան, որ հատկապես երբ քո վարչապետը իր ձեռքով ստորագրել է 4 տարի առաջ մի համաձայնագիր, ըստ որի ինքը եւ հայտարարել է կապիտուլացիա Հայաստանի, Արցախը հետո ասեց, որ Արցախը Ադրբեջան է։ Նոյեմբերի 9-ին ստորագրված համաձայնագրի նախնական անունը Հայաստանի կապիտուլացիա էր։ Այսինքն սրանք չեն պահանջում Նիկոլին հրաժարական, չեն պահանջում Չեղյալ համարել 20 թվականի այդ պայմանագիրը։ Գներես այ Բաբաջանյան այդ կապիտուլացիայի մասին ասաց, որ էս հանրաքվեյով Եվրամիության մենք դուրս կգանք նոյեմբերի 9-ից ուղակից։ Այսինքն իր կարծիքով Զատիկը կտրում է 47-ը։ Բայց ինքը ծուղակա անվանում Նիկոլեի ստորագրածը, այսինքն նախ առաջինը։ Ուրեմն հրաժարվեք Նիկոլից եւ հրաժարվի Նիկոլեին, թե դին չես հանդիպում։ Չես հանդիպում։ Կամ ո՞նց ես ազատվում ծուղակից։ Ոչ մի եվրոպացի չի գալու կռվի Հայաստանի համար, Արթուր, ախր սա, եւ սա ամենա
Սա նորմալ վատ բան չի ասում են չեն։ Այդ որ դու ասացիր պայմանագիր պատերազմից հետո ոնց որ չեղարկել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նախորդ բոլոր կնքած պայմանագրերը, ուրեմն Խզմալյանը ասում է, որ Հագայի դատարանում հիմա գործեր են քննվում, որի վճռով հայերը ունենան Արցախ վերադառնալու եւ ազատ անվտանգ ապրելու իրավունք։ Սպասեք այդ վճիռները, սա որ լինի, ասում է, դա արդեն լինելու է մեր մոտ խաղաթուղթ։ Այսինքն էլի հույսը դնում են դատարանների վրա։ Ալիևը ռեալ հողի վրա ուրեմն հաղթել է, մարդկանց քշել է։ Ուրիշ բան էլ կա, Արթուր, կա իրավական ընթաց։ Բայց իրավական ընթաց կա, մինչև եվրոպական նախ Հաագայի դատարանը մի բանը, եվրոպական դատարանը բոլորովին ուրիշ բան է։ Բայց երկու դեպքում Խզմալյանը, որովհետև ասում եմ, բանը պնդաճակատ հիմար, այսինքն ոչ մի կերպ չես կարողանում բացատրես, ցույց ես տալիս օրենքները, բա միջազգային, որպեսզի գործը հասնի եվրոպական դատարան կամ Հաագայի դատարան, Հաագայի դատարանում մի նյութ կա, Պուտինին հանցագործեն համարել եւ հենց որտեղ որ բռնեն, տանում են Հաագայի դատարան։ Հաագայի դատարանում հայկական կամ Ղարաբաղի Արցախի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Եվրոպական խորհրդի, հա, եվրոպական խորհրդի դատարանը, որպեսզի հասնես այդ կետին, դու պիտի տեղական բոլոր, գիտես, չգիտեմ, դա նախ դատարան, հետո վճռաբեկ, դա հետո չգիտեմ ինչ, հետո չգիտեմ, հետո վերջին ինստանցիան, այսպես ասած, դիմում ես եվրոպական դատարան, դրանցով անցել են այդ գործերը, որ հասել են եվրոպական։ Չեմ ասում, գոնե Միսկի խմբի այդ կետերից մեկով դիմեք դատարան։ Այնտեղ գրած է, որ դուք չեք գալի եզրակացության համաձայնության, դիմեք դատարանը, թող որոշի Ղարաբաղի պատկանելությունը։ Դուք հիմա նորից դիմում եք Հագայի դատարան ուրիշ գծով, որինչ։ Սուտ, Խզմալյան, դուք ասա Սևեր երկուսն ուղակի։ Այո։ Այո։ Այո, դու պատմեցիք ես զուգը։ Ու վերջում ինքը ասում է, որ ով որ դեմ է այդ եվրոինտեգրմանը, ուրեմն նրանք դեմ են Արցախի հայկական հերանեկարին ու դեմ են Հայաստանի Հանրապետությանը։ Հա, ով որ դեմ ադրան հայ չի։ Հա, մենք փաստորեն հիմա եթե սենց քննարկում ենք, որ լավ կլիներ, որ այո լիներ, ինչ պետք է անեք, որ այո լինեք, սենց համապատրաստի դու գնում եք հանրակրվե ժողովրդը, հաստատ ոչ ասելու, ես էլ եմ ասում։ Ես էլ եմ վստահ։ Ես էլ խորքում ես ուզում եմ, որ այո ասի ժողովրդը, բայց այս վիճակում սենց չպատրաստը, կամ գիտես ինչ, իրանք ոնց որ Սյոպա Սաֆարյանը ասում է, պարտադրված ժողովրդը կգնա, քան որ անվտանգային հարցեր է, այլ առանց քարոզի, առանց բանի ժողովրդի ոնց որ վախացնելու են կամ կեղծելու են, չգիտեմ ինչ ալնելու։ Հետո դեռ նորից եմ գրկում, նայած ովքեր են դա առաջարկում, Արթուր, գիտես, սա նշանակություն ունի։ Խզմալյանի ժողովրդը չի լսելու, բոլորովին հեղինակություն չունեցող ոչ մի բանը։ Այդ Բաբաջանյան կոչվածին, այսինքն այնքան են սրանք ճամբարներ փոխել եւ այնքան վարկաբեկված, բոլորը վարկաբեկված են։ Եվ ես դա էլ պատահական չեմ համարում, որ Ազատ Արշակյանը, գուցե քեզ համար շատ հարգելիա, բայց ինձ համար անպատվելի մի արարածանա, ուղղակի իր քաղաքական կենսագրությամբ դերևս օ դեպես ներկայացնում ապահության ինքը մարտի։ Գիտեմ, բայց իրականում այդ մարդը, եւ ես դա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, հիշողություններ կան մարդկանց, հրատարակումներ կան, վկաներ կան մինչև հիմա, եւ մենք գիտեինք, ժամանակին էլ գիտեինք, եւ մեր մեղքերից մեկն էլ այնն էր, իմ սերնդի, որ մենք չէինք խոսում, մտածելով, որ լավ, հիմա Ազատը, հա, դե սրիկա, բայց ոչինչ, բայց եթե Ազատի սրիկայության մասին խոսենք, մենք անկախության գաղափարն ենք կասկածի տակ դնում, այսինքն մենք անընդհատ ինչ-որ բան փրկելու համար չենք նկատել այն սրիկաներին, որոնք, հա, այսօր ես տեսնում եմ Արամաստ Զաքարյան կոչվածին, որի ինչ լինել է, Արթուր, այնքան հայտնի ներդրված սրիկա էր դա ԱԻՄ-ի մեջ, որ որևէ մեկը կասկած անգամ, հիմա Արամաս Զաքարյանը վերադարձել է Հայաստան եւ դարձել է հայ ժողովրդի պաշտպան։ Ուզում եմ ասել, որ քանի լյուստրացիա չի եղել, քանի մենք չգիտենք ով ինչ է եղել եւ ինչու են սրանք այսպես ճակատման բանակներ, ճամբարներ վազվզելով փոխել,
հովսեփ Խուշրուջյանը, նա ու մեզ գրառում էր, հոդվածներ կա, մի խոսքով, սրանց քաղաքական կենսագրությունը, տես ովքեր են զբաղված եվրոինտեգրման խնդիր բարձրացնելով, ինքնստի ու ասելով, որ մենք սրանով օգնում ենք Նիկոլին, այդ ժողովուրդը հիմա կգնա Նիկոլին օգնելու համար առավել բան կանի, տեսեք ինչ ասում, ասում է մի հատ էլ միտք հնչեց, ուղղակի անունը չեմ ուզում այդ տղայի տան, որ գովաս չլինի իրա, ինքը ասում է հարցը մենք սենց ենք դնելու, ոնց որ ուզում եք լինել անկախ, թե լինել ստրուկ, Ռուսաստանը, Ադրբեջանը եւ նրանց հայաստանյան 5-րդ շարասյունը դեմ են դրան, Թուրքիայի անուն չի տալ է, Ռուսաստանը, Ադրբեջանը եւ հայաստանյան, ասում այս ներքին ներքաղաքական այս պայքարները, որ սկսվել է 5-րդ շարասյունը դեմ են դրան հիմա, այսինքն նրանք ասում են, որ մենք լինենք ստրուկ, բայց իրենք բոլորն են 5-րդ շարասյուն, Արթուր, բայց ես ասեմ ավելին, ուրեմն ըստ Հայաստանի վերջի այդ Սերժան սահմանադրության կա հոդված, այսպիսի սահմանադրության հոդված, 205-րդ հոդվածն է, որ վերպետական միջազգային կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության անդամակցության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխության վերաբերող հարցերը լուծվում են հանրակրվերինի միջոցով։ Հիմա մենք, քանի որ ուզում ենք վերպետական միջազգային կազմակերպության անդամակցենք, պետք է հանրակրվեր անենք։ Նաև տարածքերի փոփոխության դեպքում, այսինքն եթե Նիկոլն ու Ալիևը ուզենան, չգիտեմ, ինչ որ մի քանի գյուղ իրար հետ փոխանակեն, փոխանակում չի լինում, այլ ես Եվրամիության հետ դա էլ է դնեն հանրակրվեի, փոխանակում չի լինելու եւ մենք դա գիտենք, լինելու է բան հանձնել միակողման, որտեղ փոխանակում են այն, որ դու ինձ ես տալիս, ես քեզ եմ տալիս ինչ որ մի բան, իրականում մենք տեսնում ենք, որ Նիկոլը հերթով խոստումները կատարելով գնում, ես ենթադրում եմ նաեւ, որ սրանք ուզում են ժամանակ շահել, ամառային այս ընթացքում, գիտես, 3 ամիս ուզում են զբաղեցնեն, չտես նված կզբաղեցնեն, իր ընթացքում կհանձնեն ու կհանձնեն, հետո Եվրոմիությունը, Եվրոպական միությունը կասի ներողություն, դուք բոլորովին ուրիշ պրոցեսով եք մեզ դիմում, մենք չենք կարող սա, գնացեք, հա, լինի թումա, իրանք ուզում են այդ հանրակրվեի պատասխանը ծախեն թանկ Ռուսաստանին, կարող է դել անեն, իհա Բելարուս 2, Լուկաշենկո 2, ասենք տեսեք մենք մժողովրդի կողմը ոնց որ անկաբանը եկեք, ինչ է կանոն, որ մենք ինչ որ բաներ մեզ տվեք, որից հետո ինչպես Լուկաշենկոյի համար Ռուսաստանը զորք ուղարկեց 20 թվականին Լուկաշենկո պաշտպանելու, կամ Ղազախստանի համար ուղարկեց, կամ Ղազախստանի համար մի գիշեր նաթին ալուչը արտացեցին, հիմա ես համարում եմ, որ սա ժամանակի ձգում է, սա որևիցե բան չեմ պատրաստ ժողովրդը, որ կողմ քվեարկի, կողմ էլ քվեարկի առևտուրեն անելու, ոչ էլ քվեարկի ավելի վատ, այսինքն խաչակ հաշտում ես եւ ապագայի վրա եւ բան, ոչ մի հույս ուրեմն չի լինելու, եթե ոչ են քվեարկում, արդեն գուբերնիա դառնալն էլ ոնց որ շատ դառնում, այն Թաթարստանը, որ ասում են հարմար տարբերակը Հայաստանի համար, Թաթարստանը կարողա չդառնանք այդ դեպքում։ Տենց, բայց ես գիտես ինչ հիշեցի, Սաակաշվիլին Մաքում, երբ որ ելույթ էր ունենում 2013 թվին, երբ որ մեզ խցկեցին ԵՏՄ, ԵԱՏՄ, Եվրասիական միություն, հա, Մաքում ուրեմն նիստեր, ինքը Սաակաշվիլին շատ վրդովված ասաց, որ մի գիշերվա մեջ Հայաստանը ոնց որ փոխեց իր ուղեծիրը, մի անգամից շրջադարձ արեց առանց քննարկման դեպի ԵԱՏՄ-ը, ու ասեց, որ այ գաղութներում չկա որևիցե նախապայման մուտք գործելու գաղութ, Եվրոպական միության անդամակցելու համար շատ երկար ճանապարհ կա, օրենսդրության փոփոխություններ, ստանդարտների փոփոխություններ, բիզնես օրենքներ, կրթություն, սաղ դու պիտի փոխես, որ լրիվ ուրիշ մակարդակի հասնես, ու մեր օրինակը բերեց, որ տեսեք Հայաստանի ոնց են քաշտվել դեպի այդ ԵԱՏՄ-ը, ը
դայր 2013 թվին, բայց ես ուզում եմ ասեմ, որ Հայաստանում մի գիշերում չեն քաշվել ԵԱՏՄ-ը, որովհետև հենց Տիգրան Սարգսյանը նույն 2013 թվի ապրիլին իր հարցազրույցներից մեկում ասեց իսկ ինչ պատ կլինի, որ Հայաստանը դառնա ԵԱՏՄ-ի անդամ։ Ինքը միած հենց նախնական միած հենց գցեց ժողովրդի մեջ, իսկ 13 թվին դու կհիշես, ապրիլի նախագահական ընտրություններ էր, Ռաֆին հաղթել էր, Սերժը կեղծ ընտրությունները շատ կոպիտ կեղծումներ են տեղ ունեցել, դրանից հետո 15 թվին սահմանադրությունը իրանք փոխեցին, էլի այս հայտարարակ սահմանադրությունը հիմա որ Նիկոլին ամեն ձև պաշտպանում ա ու դու չես կարա իրան օրինական ճանապարհով հանես, հենց այդ սահմանադրության շնորհիվ ա։ Այդ սահմանադրությանը ժողովուրդը մեծամասնությունը ասաց ոչ, եւ ես դա հիշում եմ այդ պատմությունը հանրաքվեի, արդյունքը որ եւս կեղծվեց։ Ցավալին էլ այնտեղ որ հաղորդումներ էին անում 24 ժամ ուղևորվում են, տենց տելեշոու են սարքել, մի 20 հոգի մարդ Հայաստանի տարբեր գյուղերով տենց քայլելով գնում են, մնում են, քարոզ են անում կողմ դեմ, ու այդ կողմ քվեարկողները, քարոզ անողները, որ մեծ մասը հիմա իբր թե դիմադիրներ են, հիմա մի հատ թողան խոսան, այդ մարդիկ իրանց գոնե վիդեոները հանեն այդ 2013 թվին։ Ես կետ առ կետ հլա այն ժամանակ ասել ենք, որ շատ պատահավոր սահմանադրություն ա գնում, սա չի կարելի ընդունել։ Բայց արդյունքը կեղծեցին, ասեցին սահմանադրությանը այո ասել ժողովուրդը, իրականում ասել էր, մեծ մասը ասել էր ոչ, այսինքն սա մի բան Արթուր, որ երբեք չենք կարող իմանալ, քանի դեռ կեղծիքներով են արդյունքը։ Բայց ամենավերջի շտրիխը այդ քննարկումներին, որից հետո ես ուղղակի չկարողացա այս շարունակեմ նայեմ այդ քննարկումները, Զեյնալյանը, ուրեմն այդ հանրապետություն կուսակցության Զեյնալյան Արտակ կարծեմ, ինքը եղել է արտահայտության նախարար, եթե չեմ սխալվում, Նիկոլի օրոք, ինքը ասաց, մենք ոչ թե որպես պարազիտ ենք գնում Եվրոպա, այլ գնում ենք Եվրոպան հարստացնելու։ Ինքը ասաց, որ մեր օրենքները բոլորը համապատասխանում են եվրոպական ստանդարտներին, դա ինքը արտահայտության սահմանադրության մասնագետ է, եթե ասում ա, ուրեմն գիտի, բայց ասում ա մեր մոտ ամեն ինչ լավ ա օրենսդրական մասով, ուղղակի ասում ա մեր մոտ օրենքները չեն կատարվում, հա, ընդամենը էտա պատճառը, ու մենք պարազիտ չենք, դրա համար մենք գնում ենք հարստացնենք Եվրոպան, մենք պարազիտ չենք, ու ես արդեն անջատեցի, որովհետև ես ինչ պատմեցի 1.5 ժամ, այնպես մի ժամ 40 րոպե, դա իրաց անհնար էր նայելը։ Երբ որ պատճառներն է, որ լսեցին հիմնական այդ խաղացողները, ասեցին ինչի համար, դե ասում ա, որ Նիկոլին պաշտպանենք հոկտեմբերի 27, որպեսի չլինի։ Իսկ ինչու են, իսկ էտ ինչ շանտաժա, դա ինչ, այսինքն նախ պարզել են հոկտեմբերի 27-ին, դատավարություն չի եղել, իսկ ինչ ա եղել հոկտեմբերի 27-ին, որևէ մեկը ասեց մեզ, մարտի 1-ի հետաքննություն չի եղել հոկտեմբերի 27-ի հետ, անընդհատ ասել հոկտեմբեր 27, Արթուր, ու դրանով վախեցնել, այսինքն ինչ, պիտի էլի ինչ-որ մի խում մտնի, սպանի ում, Ալեն Սիմոնյանի, ասա, երեք ասեցիր, երեք այդ ֆլեշմոբներ արդեն գնում այդ եվրա ինտեգրման հարցով, 2-3 օր է դա գնում, 27 հետ զոհերից մեկ բանը այդ Բախշյանի կինն էլ էր, Անահիտ Բախշյանն էլ էր շեյրանում ֆլեշմոբին մասնակցում, դե ես չեմ մասնակցել, ես ասում եմ, որովհետև սա թատրոն ա ուղղակի, եւ ստի վրա հենված ստեղծված, Արթուր, որովհետև Եվրամիությունը մեզ չի ասում, ոչ մի բանով չես համապատասխանում, առաջին հերթին դու ԵԱՏՄ-ը անդամ ես, միայն դա բավական է, որպեսզի Եվրամիությունը քեզ ասի ներողություն, բայց դու չես կարող միևնույն ժամանակ համատեղ ձևով ունենալ երկու ամուսին կամ երկու կին, չի կարելի, որովհետև այդ անդամակցելու հանգամանքը տնտեսական, ռազմական չէ, բազմաթիվ կատեգորիաներով համագործակցություն, դու չես կարող համակ, հատկապես հիմա, Արթուր, երբ ամբողջ աշխարհը
քաղաքակիրթիվ հատկապես եվրոպական միությունը ճանաչում է Ռուսաստանը որպես ահաբեկիչ երկիր, ոչ թե Պուտինի միայն, ինքը երկիրը, բարքերը ճանաչելով ահաբեկչություն, ահաբեկիչ երկիր, դու չես կարող ասել, հա ես նրա հետ եմ քնում, շաբաթ-կիրակի նրա հետ եմ քնում, շաբաթվա օրերը քեզ հետ, չի կարող այդպիսի բան. Այսինքն սա կարծես թե կանխապես, նախապես վիժեցնելու համար մի բան, որ կարող էր մի օր ժողովուրդը ենթադրենք արթնանալ ու ասել, հա վերջինաժով քաղաքակիրթ բարքերի մեջ ապրենք, էլի հերիք եղավ ես կոլխոզի մեջ ապրել, որպեսզի որևէ մեկի մտքով երբևիցե չանցնի ազատագրություն. Հիմա Խզմալյանի միջոցով այս սուտն են հյուսում, որը ծայրից ծայր սուտ է. Այսպես, այդ Եվրոպայի հարցը. Գիտես, ուզում եմ մի հատ փոքրիկ զվարճալի անցում անենք մինչև շաբաթվա իրադարձությունները. Մենք արդեն խոսացինք, հա։ Դեռ չի լրացել, բայց կարող ենք հիմա ընդհատել, շարունակել մեր զրույցը։ Քիչ հետո։ Մյուս իրադարձությունները մյուս մասում։ Այո, այո։ Շատ լավ, ուրեմն հաջողություն, մինչև։ Առայժմ։